անհոր եւ որդվոյ հոգուին սրբո ամեն ով դեր Հիսուս Քրիստոս իմ աստվածս դուր ինձի օր մը ամպից արանց մեղքի դեր մի լքեր զիս դեր մի հերանար ինձ մե դեր օգնության ցեկըդ մեկնե ինձի դեր հաստադես իս հու երգյուղիտ մեջ դեր ցանե սրդիս մեջ այս երգյուղն ու սերը քեզի հանդեպ դեր սորվեցուր ինձի գամքըդ գադարել դեր թիր լաց ու խոնարհություն սրդիս մեջ դեր դուր ինձի հարադև արցունք զղջամ ու մահվան մտափերում դեր ազատես իս հոգի եւ մարմնի ամեն փորձություններեն դեր ինձ մի հերու վանե ամեն անմակուր խորհուրդ եւ ամեն ամոթալի ու անբարգեշտ երևակայություն դեր վերցուր մեջ ես ամեն անդարբերություն զուրություն դրտմություն մորացկոտություն սրդի գարզություն ու մտքի ամեն գաբանք դեր որմե ինձի ինչպես որ տուն գիտես եւ գգամիս Եվ ներեին փոլոր անորոշություններս շնոր կրե ինձի դեր որ իմ խղճալի հոգիս թշվար մարմինես բաժնվի խաղաղությամբ ու խոր աբաշխարությամբ անգերց խոստովանությամբ եւ մաքուր ու անպից հավատքով ամեն Բարի լույս բարի արարոցների քույրեր եղբայրներ Կողջունենք ձեզ դեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյաց Արաքելական Եկեղեցիաց եղբայրության հոգևոր ամբիոնին անուններովը Եվ փառք ուտանք այս նոր օրվան համար փառք ուտանք որ այսօր խաղաղությամբ արթնցանք անխաղաղ գնացանք բայց խաղաղությամբ արթնցանք փառք Աստծո իր շնորհքով եւ օրհնությամբ Թող Աստված բարի բոլորս սալ չար բարի անակնկալ ցնցումները աղետալի վիճակները ինչպես որ երեք կատարվեցավ Լիբանանի մեջ 5 հայրոքիններ իրենց տեսողությունը գործունցին սիրեներ, 4,000 ավելի վիրավորներ կան, մատները գործունցուցածներ կան, ահավոր վիճակեր երեք Լիբանանի մեջ, չարգը գործե, մարդիկ միայն վնասելու, սպաննելու, գործանելու, մարդը մարդուն անդեպ թշնամանք, ուր հասցուց, եվ այստեղ կտեսնենք, թե որքան կարևոր է Քրիստոսի սերը ունենալ սրդի մեջ, որ խաղաղությամբ եւ սիրով մարդիկ իրար հետ ապրին։ Ահա վասիկ դատերությունը Քրիստոսի եւ անհավատ մարդոց, չարամիտ մարդոց, որոնք միայն չարություն կմտածեն, վնասասցնել կմտածեն եւ քանդել կմտածեն, այն ինչ որ Աստված ստեղծած է։ Թո Աստված համբերություն դա բոլոր անոնք, որոնք ունեցան վիրավորներ, մերերներ, 12 մերել գա, 4,000 ավելի վիրավորներ գա, ինչպես որ ասինք 500 հուր մարդիկ։ Կարո մերնութին, այսօր մի դնտերցենք հետևյալ խորակրովատվածը, իսկական հաջող մարդը, դերը Հովսեփին էր, ու անիգա հաջողակ մարդ մներ, ու իր եգիպտացի դրոճը դունն էր անիգա։ Հովսեփ երազներ տեսնելու ու իր տեսած երազները մեկնելու շնորհք ունենալու համար չէ որ հաջողակ մարդ էր, այլ որովհետև դերը իրեն հետ էր, ինչպես բնակիրը կվկայե։ Ով է հաջող մարդը։ Աշխարհի հայացքով հաջող մարդը երկրի վրա թրան տիզած մարդն է, իսկ Քրիստոսի հայացքով իր կանցեր երկնքի մեջ տիզողը։ Աշխարհի հայացքով հաջող մարդը դոկտորաներ ունեցողն է, իսկ Քրիստոսի հայացքով մաքուր նկարակիր ու հավատքով լեցուն հոգի ունեցողն է։ Աշխարհի հայացքով հաջող մարդը արդեր, դուներ ու շենքեր ունեցող մարդն է, իսկ Քրիստոսի հայացքով արակինություններ ունեցող մարդը։ Աշխարհի հայացքով հաջող մարդը մեծ քորձեր ու քորզադեղիներ ունեցող մարդն է, իսկ Քրիստոսի հայացքով սուրբ հոգին քորձակցություն ունեցող մարդը։ Աշխարհի հայացքով հաջող մարդը բարձր դիրքերով ասած մարդն է, իսկ Քրիստոսի հայացքով իրենց բարձր դիրքերը բարձյալ ազո փառքին համար քորձածողը։
մենք աստծո ուզած հաճողներն ենք դե աշխարհի, հաճող ենք, որովհետև աստված մեր գողքին է, թե որովհետև դրամ ունինք, թիրք ունինք, և թուղթի գդորմը բադին վրա շարունակելի։ Ուրեմն Հոսեփ ոչինչ ուներ, երբ ձախվեցավ վերապետրեցին, բայց հաճող մարդ էր, որովհետև աստծո սերն ու երգյուղը ուներ իր սրդին մեջ։ Մեր այլ մաղթանքն է, որ այդ աստծո երգյուղը միշտ մեր սրդին մեջ ունենանք, որպեսզի մեղքեն հերու մնանք, չարություն չմտածենք, ըլլանք համեստ, ազնիվ, խոնարհ, քաղցրափարով և աստվածաջող կյանք ունենանք իր կամքին համաձայն։ Ձեզի մաղթենք, բարի, անվտանգ, անփորձանք օր սիրներ, թող աստված Բայբ ձեզ բոլոր վտանգները և անակնկալները, թող իր բախվամության տակ առնի ձեր բոլոր դար ու որակը գտնվիք, առողջ մնացեք, ուրախ մնացեք, հավատքի մեջ մնացեք, սիրներ։